Ազիզնի բալուս, այսօր փորձելու ենք միասին մի հետաքրքիր էֆեկտ ստանալ, որը համացանցում հաստատ շատ եք տեսել։ Ու կտեսնեք, թե ինչքան հեշտ է այդ էֆեկտը ստանալ ընդամենը 3-4 րոպեի ընթացքում։ Դուք էլ չեք մոռանում բաժանորդագրվել, սեղմել զանգակի կոճակը, որ բաց չթողնեք հետագա վիդեոները։ Իսկ մենք շարժվեցինք առաջ։ Գնացինք։ Այսօրվա դասի համար օգտագործում եմ Իլոն Մասկի այս նկարը, եթե ուրիշ նկար եք ուզում ընտրել, անպայման այնպես արեք, որ դեմքը նկարված լինի դիմացից, որ էֆեկտը ճիշտ ստացվի։ Ֆոնից փորձում եմ առանձնացնել, նոր շերտ եմ ստեղծում, որը կարամ գունավորեմ իմ ուզած գույնով, այս դեպքում ես էլի բաց մոխրագույն ներկեցի և նախնական շերտը ջնջում եմ ֆոտոյով։ Հիմա կանոնի օգնությամբ փորձում եմ տեղադրել ուղղահայաց առանցք, որովհետև դեմքի կեսը պետքա ջնջել, բայց նախորդ մի հատ եմ դեմքից կոպիա անում, Ctrl կամ Command J-ով, նայած Mac եք օգտագործում, թե Windows։ Այսպես կեսը ջնջեցի դեմքի, հիմա մյուս շերտը կփակեմ և տեքստի գործիքը կվերցնեմ և արդեն նախորդ պատրաստած տեքստն եմ գրում, որ ձեզնից շատ ժամանակ չխլեմ։ Սա իր, այսպես ասած, թևավոր խոսքերից մեկն է, որ հիմա շատ է տարածված, կոմենտներում կարող գրեք համաձայնեք այս մտքի հետ, թե չէ։ Ինչպես տեսնում եք, ես տեքստը ուղղակի կարգավորում եմ, փորձում եմ այնպես անել, որ տեքստը դուրս չգա դեմքի ձախ հատվածից, որ էֆեկտը ստացվի։ Հիմա պետք է ընդամենը մեծացնել, հարմարեցնել տեքստը այնպես, որ տեղավորվի ձախ մասում, ուղղակի գույնը փոխեցի, որ հասկանամ արդյոք ուսերից դուրս եմ գալիս, թե չէ։ Հիմա կոմանդը կամ Ctrl-ը, էլի կախված Windows եք օգտագործում, թե Mac, պահած, սեղմում ենք տեքստի icon-ի վրա, շերտերի մեջից, այնուհետև փակում եմ տեքստի շերտը, մի շերտ ներքև եմ իջնում և սեղմում mask անելու կոճակը։ Եվ ստանում ենք այսպիսի էֆեկտ, ինձ մնում է միայն կանոնը հեռացնել ու հետաքրքիր էֆեկտ ստացանք։ Էս չէր։